Մերձ Դնեստրում իրավիճակը լարվում է։ Նախ պայթել է անվտանգության ծառայության շենքը, հետո ռուսական ռադիոալիքներ հեռարձակող աշտարակները։ Այսօր էլ փոխհրաձգություն է եղել Մերձ Դնեստրում գտնվող Եվրոպայի ամենախոշոր զինապահեստի մոտ, որը գտնվում է ռուս խաղապահների հսկողության տակ։ Մեր տեղեկություններով լարվածություն է առաջացել Մերձ Դնեստրում հակամարտող կողմերի միջև, որոնք շահագրգռված են իրավիճակի ապակայունացմամբ։ Դա խոցելի է դարձնում Մերձ Դնեստրը, ռիսկեր է ստեղծում Մոլդովայի համար։ Մենք դատապարտում ենք ցանկացած սադրանք, որը դրդում մեզանել քայլեր, որոնք կվտանգեն խաղաղությունը ամբողջ երկրում։ Մերձ Դնեստրը ինքնարճակ հանրապետություն է, Մոլդովան այն համարում է իր շրջաններից մեկը, 90-ականներից այստեղ տեղակայված են ռուս խաղապահներ։ Մերձ Դնեստրի ղեկավարը Մոլդովային կոչ արել զգուշ լինել։ Не поддавайтесь и вы на провокации. Սադրանքների մի տրվեք, թույլ չտաք ձեզ ներքաշել ագրեսիայի մեջ Մերձ Դնեստրի դեմ։ Ոչ մի դեպքում չպետք է ագրեսիայի դիմել, այլապես այն կդառնա մեծ պատերազմի սկիզբը։ Ռուսաստանը, Մոլդովայի և Ուկրաինայի միջև գտնվող Մերձ Դնեստրում լարվածության համար մեղադրել է Կիևին։ Ընդգծում են, որ Ուկրաինան փորձում է նոր ճակատ բացել երկրի հակառակ կողմում ռուսական ուժերը ջլատելու համար։ Աբեկչական վերջին գործողությունները էականորեն բարդացնում են իրավիճակը։ Այս ամենից առաջ մենք համարում ենք, որ իրավիճակը կայուն է և կանխատեսելի։ Կիևն էլ մեղադրում է Մոսկվային Ուկրաինայի ամբողջ հարավը գրավելու առիթ ստեղծելու համար։ Դոնեցկի առաջնորդը նախորդին ասել էր, որ Մերձ Դնեստրում լարվածությունը ստիպելու է շարունակել ռազմական գործողությունները Ուկրաինայի ամբողջ հարավը վերցնելու և Մերձ Դնեստրը պաշտպանելու նպատակով։ Դավիթ Սարգսյան, ժամանակ։